Պարոն Կոնջորյան, նաև ընդդիմադիր շրջանակների կողմից կար դժգոհություն, այսպես որ ընտրությունների ընդառաջ դեռևս պաշտոնապես քարոզարշավը չմեկնարկած կուսակցությունը ինչ-որ քարոզարշավ է գնում։ Սրա մասին ի՞նչ կասեք, մասնավորապես մարզեր կատարած այցելության ընթացքում, երբ որ կուսակցության անդամները, վարչապետը հանդիպում է քաղաքացիների հետ։ Մենք, դուք գիտեք, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակի ձևավորման նախընտրական քարոզարշավի համար ենք մեկնում մարզեր վարչապետի գլխավորությամբ, բայց մենք նաև համադրում ենք մեր քաղաքացիների հետ շփմամբ մեր այցերը, եւ ես կարծում եմ, որ այդ քննադատությունը տեղին չի միայն այն պատճառով, օրինակ, որ վարչապետը գրեթե ամեն ամիս, եթե ոչ ամեն ամիս, ապա պարբերականությունը շատ հաճախ լինում է մարզերում, շփվում է մեր քաղաքացիների հետ։ Մենք որպես խմբակցություն տարբեր այցեր ենք ունենում մարզեր, գործադիրի ներկայացուցիչներն են տարբեր այցեր ունենում մարզեր, եւ դրանք բոլորը հրապարակային են, այսինքն եթե մենք 5 տարի չգնայինք մարզեր կամ վարչապետը չգնար եւ հիմա մենք գնայինք, գուցե այդ քննադատությունները ինչ որ տրամաբանություն կունենային, բայց այդ քննադատությունները պարզապես որևէ հիմք իրենց ներքո չունեն, որովհետեւ նորից եմ ասում, դա մեզ համար աշխատելաոճ է, մենք միշտ ենք գնացել եւ դա հրապարակային է, այսինքն դա կարելի է ստուգել։ Պարոն Կոնջորյան, հնարավոր է, որ իշխանությունը հասկացել է, որ իր վարկանիշը բավական ցածր է եւ այս ներկուսակցական, դե դուք համարում եք ներկուսակցական, բայց ամեն դեպքում քաղաքացիների հետ գնում եք, շփվում եք։ Հիմա դա արդեն ներկուսակցական չի, էլի, ընդհանուր եթե երևույթին անդրադառնանք։ Հնարավոր է ձեր ցածր վարկանիշը, ինչ որ տվյալներ ունեք, դրա համար եք որոշել, որ այս ձևով պետք է իրականացնենք ներկուսակցական քարոզչություն։ Ես նախ վարկանիշի եւ տվյալների մասին, ես կարծում եմ, որ առաջիկայում կհրապարակվեն տվյալներ։ Ես ունեմ տվյալներ եւ հարցումներ եղել են, եւ դուք կհամոզվեք, որ մենք որպես կառավարող ուժ մեզանից հաջորդ եկող ընդդիմադիր ուժերից մի քանի անգամ ավելի բարձր վարկանիշ ունենք, եթե մենք վարկանիշից ենք խոսում, դա մի քանի անգամ ավելի բարձր է, իսկ գնում ենք ոչ թե վարկանիշի մասին մտահոգվելով, գնում ենք, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված կառավարող ուժ ենք, եւ ես նորից եմ ասում, եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, դուք պիտի ասեիք, օրինակ, ինչի՞ է վարչապետը նախորդ տարի գնացել մարզեր, ինչի՞ է դրանից առաջ գնացել մարզեր, ինչի՞ էր Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը մարզային այցեր անում, նույն մի քանի ամիս առաջ Տավուշ, Շիրակ, ինչի են գործադիրի ներկայացուցիչները գնում շփվում քաղաքացիների հետ, այսինքն այստեղ վարկանիշի տրամաբանությամբ մտածելը, ես հասկանում եմ, որ քաղաքական հակառակորդները ցանկանում են այդ կերպ մեկնաբանել, բայց ոչ, այդպես չի, որովհետև մենք մեր ժողովրդի հետ մշտապես կապի մեջ ենք։ Երբ որ ասում եք տվյալներ ունեք, դուք ամերիկյան հարցումների մասին եք խոսում, որ որոնք որ կարծես թե չեք ուզում հրապարակել, ասում են թաքցնում եք, ի՞նչն է այս։ Ես չգիտեմ, թե դուք որ հարցման մասին եք, դրանք հարցումներ են, որոնք որ կազմակերպված են, որոնց մասին որ ես տեղյակ եմ, կազմակերպված են անկախ ընկերությունների կողմից, մենք եթե շատ ուզենանք էլ չենք կարող որևէ մեկին արգելել իրենց իրականացրած հարցումները հրապարակել։ Պարոն Կոնջորյան, ես կարծում եմ, ասել, օրինակ, լավ, ձեր ասելով բարձր է, մյուս ուժերը, առաջին, լավ, ընդդիմադիր ուժը ո՞րն է, երկրորդը ո՞րն է, ըստ այդ հարցման։ Ըստ էության նոր ձևավորվող ռուսաստանցի գործարարի, այսպես ուժը ընդդիմության մեջ առաջ է անցել։ Ռոբերտ Քոչարյանի ուժը շատ դժվար բաների մեջ է, ուրեմն տվայտանքների մեջ է, որովհետև շատ մեծ է ռիսկը, որ ըստ այդ հարցումների, շատ մեծ է ռիսկը, որ մնա նշաձողի տակ եւ չկարողանա անցնել խորհրդարան։ Օրինակ Հանրապետականը, որ հայտարարում է, որ հիմա իրանք սկսում են փողոցային պայքար, ինչի՞ է դա հայտարարում Հանրապետականը, որովհետև շատ լավ գիտի, որ եթե մասնակցի, կարող է հազիվ 1% էլ չհավաքի եւ վերջնականապես խայտառակվելու, չխայտառակվելու համար իրանք որոշում են գնալ փողոցային պայքարի, հետո ասեն՝ դե մենք դուրս եկանք, որպեսզի այս իշխանությունը փոխենք, բայց բռնատիրական ռեժիմը մեզ թույլ չտվեց եւ դրա համար մենք իմաստ չենք գտնում նաեւ հետագա պայքարին եւ այլն եւ այլն։ Իմփիչմենտի նպատակը դա էր։ Այդ իմփիչմենտի գաղափարը, ժողովուրդ, դա ուղղակի ի սկզբանե մեռելածին գործընթաց ա եղել եւ դա ավելի շատ եղել է ընդդիմության ներսում իրարից հաշիվ պահանջելու բան։ դա ուղղակի ծիծաղելի է, որովհետև ակնհայտ է, որ խորհրդարանում կառավարող ուժը ունի բացարձակ մեծամասնություն եւ իմփիչմենթի ոդիսականը հյուսել եւ ասել, որ հեսա մենք կգնանք եւ բան անենք, իմփիչմենթ կանենք, դա ուղղակի, ասենք, Դոն Կիխոտություն էր, հա, հողմաղացների հետ կռիվ էր, որով ընդդիմությունը ուղղակի զբաղվում էր, որպեսզի ջրի վրա մնա եւ օրակարգ ունենա։ Պարոն Կոնջորյան, եւ վարկանիշների հետ կապված Հայաստանի ընտրական համակարգի ուսումնասիրության կենտրոնն է հրապարակել հեռախոսային հարցման արդյունքները, ըստ որի, եթե խորհրդարանական ընտրություններ անցկացվեն, ում օգտին կքվեարկեք, 21%-ն է ասել ՔՊ-ի, 11 Ուժեղ Հայաստանի, 6-ը ԲՀԿ-ի եւ շուրջ 19%-ը չունի կողմնորոշում։ Նախ ինչպես եք կարողանալու, այս թվերը ինչպես կմեկնաբանեք եւ ինչպես եք կարողանալու։ Երեք։ Չգիտեմ երբ անցկացվել, բայց երեկ է հրապարակվել։ Ես, Նարեկ ջան, քանի որ ես հարցման մեթոդաբանության եւ ժամանակամիջոցի եւ մնացածի մասին տեղեկատվություն չունեմ, չեմ կարող շատ մանրամասն ասել, որովհետեւ վերլուծելու համար հարկավոր է, եթե հարցումները կարդացել եք, բավականին ծավալուն փաստաթուղթ է, բայց ես կարող եմ ասել հետեւյալը, որ մենք բոլոր հանրային կարծիքի հետազոտությունները ուշադրությամբ հետևում ենք եւ մենք բնականաբար աշխատում ենք, որպեսզի մեր գրանցած ցուցանիշները բարելավենք։ Մենք աշխատում ենք մեր ժողովրդի հետ մեր ստանձնած պարտավորությունների կատարման տեսանկյունից եւ բնականաբար հետևություններ ենք անում բոլոր հարցումներից։ Ես կարող եմ ասել, որ նաև այն հարցումները, որոնց մասին ես էի խոսում եւ կարծում եմ, որ առաջիկայում դրանք կհրապարակվեն, ես կարծում եմ, որ դրանք բավական խոսուն են եւ խոսուն են լինելու։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ 21 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ բազմաթիվ հարցումներ կային, որոնք հիմնականում բացարձակ մեծամասնությունը բանը գուժում էր, որ հեսա քաղաքացիական պայմանագիրը չի հաղթելու, քաղաքացիական պայմանագրի վստահությունը շատ ցածր է եւ այլն եւ այլն, քաղաքացիական պայմանագիրը գնաց եւ ստացավ միանձնյա մեծամասնություն։ Եւ ես կարծում եմ, որ վստահ եմ, որ հունիսի 7-ի ընտրություններում եւս մենք գրանցելու ենք միանձնյա հաղթանակ, որովհետեւ այն ցուցանիշները, որոնք որ մենք գրանցել ենք ընտրություններից 21 թվականի արտահերթ ընտրություններից հետո եւ հատկապես խաղաղության հաստատումը չափազանց մեծ հիմքեր են մեզ տալիս մտածելու, որ դա բերելու է հաղթանակի, եւ բնականաբար մնացել է ընդամենը մի քանի ամիս, դուք կտեսնեք։ Այս թեմայի հետ կապված նույն կներեք, եւ այս հարցման շրջանակներում նշում են, որ վարչապետի գործունեությունը խիստ բացասական է գնահատում 32%-ը, իսկ ընդհանուր դրական 36, այսինքն այդ ընդհանուր դրականը կեսը բացարձակ դրական, կեսն է միջին, հա, մասամբ դրական։ Ինչու եմ այս հարցերը տալիս, ճիշտ է, դուք ասեցիք, որ ծանոթ չեք, բայց այնուհանդերձ երեկ ամբողջ իշխանական լրատվամիջոցները սա վերահրապարակում էին, ըստ էության ցույց էին տալիս իշխանությունը, որ հաշտ են այս թվերի հետ։ Հիմա դուք ինչպես եք օրինակ անել, որ այն 32%-ը, որ բացասական է Փաշինյանին վերաբերում, կարողանաք ձեր կողմ դարձնել, թե չեք կարողանալու։ Տեսեք, մենք մեր հանրապետության բոլոր քաղաքացիների հետ ենք աշխատելու։ Մենք մեր ուղերձները հղում ենք մեր հանրապետության բոլոր քաղաքացիներին, անկախ նրանից այդ քաղաքացիները մեր ընտրողներն են, մեր ընտրողները չեն, մեզանից գոհ են, մեզանից դժգոհ են։ Բնականաբար նրանք, ովքեր որ մեզանից դժգոհ են, մենք իրենց հետ հավելյալ ջանք ենք գործադրում, որպեսզի մեր ուղերձները ավելի հասկանալի լինեն նրանց համար։ Իսկ թե ինչպես ենք մենք համոզելու, մենք համոզում ենք մեր աշխատանքով, մենք համոզելու ենք քարոզարշավի ընթացքում, որովհետև քարոզարշավը դրա համար է։ Մենք համոզելու ենք մեր քաղաքական ծրագրերը ներկայացնելով, եւ ես նաև մեր մարզային այցերից կարող եմ վստահաբար ասել, որ մեր եւ ժողովրդի մեջ կա շատ առողջ եւ բնական օրգանիկ երկխոսություն, խոսակցություն, եւ ժողովուրդը մեզ շատ լավ հասկանում է, եւ այդ այցերն ու այդ այցերի արդյունքները ինձ տալիս են այդ վստահությունը, որ մենք գնալու ենք եւ գրանցելու ենք հաղթանակ, որովհետեւ մեր հաղթանակից է կախված խաղաղության շարունակականությունը։ Մեր հաղթանակից է կախված, թե արդյոք այն պրոցեսները, որ մենք սկսել ենք ապաշրջափակման, TRIPP-ի, զարգացման տրամաբանության, էգզիստենցիալ գոյաբանական ճգնաժամից դուրս գալու եւ ի վերջո զարգացման հուն մտնելու, այս ամեն ինչը վստահաբար կախված է մեր հաղթանակից, շփոթեցնող չի, որովհետեւ մենք ենք այն քաղաքական ուժը։ Չեղանք պատերազմ է լինելու, ինչու եք։ Ես ասում եմ հիմնվելով այն ռետորաբանության վրա, որոնք որ արվում է հիմնական ընդդիմադիր ուժերի կողմից, որովհետեւ տեսեք, որովհետեւ իհարկե կոնտրպրոդուկտիվ է ընդդիմադիրների կողմից կանգնել եւ ասել, որ իրենք ուզում են պատերազմ եւ իրենք չեն ուզում խաղաղություն։ Այդպես չեն ասում, հո հիմար չեն, այդքան հիմար չեն։ Ասում են, որ չէ, իրենք էլ են ուզում խաղաղություն, բայց բայց այնպիսի ներողություն, բայ շատ լավ, արժանապատիվ խաղաղություն բոլորս ենք ուզում, ներողություն, մի րոպե, բայց մի րոպե, ես ձեր հարցին կպատասխանեմ, մի ընդհատեք։ Մի խնդրում եմ ինձ մի ընդհատեք, ժամանակ կլինի ձեր համար։ Ես ինչ եմ ասում, ընդդիմադիր ուժերը չեն ասում, որ իրենք դեմ են խաղաղությանը, բայց ըստ էության այնպիսի առաջարկներ են անում, որոնք որ քանդելու են խաղաղության ճարտարապետությունը։ Ներողություն, մի րոպե։ Դա ձեզ համար է անիրականանալի։ Մենք հիմա բանավիճում ենք, թե հարց ու պատասխան է։ Ձեր հարցը տվեք, ավարտեք։ Իմ հարցը հետևյալն է, գուցե ընդդիմության առաջարկը իշխանության համար այսպես անիրականանալի, իսկ իրենք կարողանալու են դա հեշտությամբ։ Շատ լավ, նաև դուք ինչ հարց եք տա, ոնց որ թե մոտ էր։ Պիտի պատերազմ ուզի։ Ասեմ, հիմա տեսեք, ես հիմա բացատրում եմ, թե ընդդիմության գործողությունները ոնց կարող են հանգեցնել պատերազմի։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է սահմանազատվի, կա սահմանազատման հանձնաժողով, որը աշխատում է, ներողություն չեն ասում։ Դաշնակցության 004 շրջաբերականը, որը որ հայտնի է արդեն, շրջաբերականի մեջ հստակ նշվում է, որ Հայաստանի շահերից չի բխում ունենալ սահմանազատված սահման։ Սահմանազատման գործընթացը, երբ որ մեկնարկեց Տավուշից, ընդդիմությունը Բագրատ Գալստանյանի առաջնորդությամբ դուրս էր եկել սահմանազատման գործընթացի դեմ եւ ամեն ինչ անում էր վիժեցնելու սահմանազատման գործընթացը։ Հիմա եկեք այս տրամաբանությամբ նայենք, եթե ընդդիմությունը, որը որ դեմ է Դաշնակցության 004 շրջաբերականով, որը Հայաստանի Հանրապետության այս պահին դե յուրե երկրորդ, խնդրում եմ, էլի, դե թողեք ավարտեմ, երկրորդ ընդդիմադիր, առաջին ընդդիմադիր ուժն է, երկրորդ ուժն է խորհրդարանական։ Եթե այդ ուժը ասում է, որ ինքը դեմ է սահմանազատմանը, եթե այդ ուժը սահմանազատման պրոցեսի ժամանակ դուրս է գալիս փողոց եւ փորձում է վիժեցնել սահմանազատման գործընթացը, եթե այդ ուժը գնում է մարզեր եւ մարդկանց ասում է, որ այս հողերը տալու են 16 միլիոնի ծրագրով, տներ մի կառուցեք, ու մարդկանց մի մասը շփոթմունքի մեջ ընկնելով իսկապես չի օգտվում այդ 16 միլիոնի ծրագրից, չնայած որ շատ շատերն էլ հարյուրավորները ու հազարավորները օգտվում են։ Բա դա խաղաղության դեմ արշավ չի, բա դա պատերազմին չի մոտեցնում։ Հիմա ձեր հարցը, հիմա ձեր հարցը։ Բայց կներեք, իմ հարցին չպատասխանեցիք։ Ես հարցնում եի, գուցե, ներողություն, էլի, գուցե ընդդիմության Ծառուկյանի, Քոչարյանի, Սամվել Կարապետյանի առաջարկը ՔՊ-ի համար անիրատեսական է, բայց իրանք գիտեն մեթոդները դա անելու եւ ձեր համար կարող է իրենց ասածները վախ են առաջացնում, գուցե։ Եվ իրենք գալիս են եւ փայլուն իրականացնում են դա։ Անկեղծ ասած, վախ չեն առաջացնում որևէ կերպ, մանավանդ օրինակ այնպիսի քաղաքական կոնցեպտներ լսելուց, ինչպիսին է օրինակ Նոյան տապան կառուցելը, ես իմ կարծիքով, ինչպես Չեք ուզի 20%-ով էժան դեղ գնել։ Դեղերի վերաբերյալ, դեղերի մի զգալի մասը, որոնք որ հիմա ներկայացվում է առանձին մարդկանց կողմից, այդ դեղերի մի մասը արդեն մտնում է առողջապահության ապահովագրության մեջ։ Հասկանում եք, որ եւ դրա մասին ըստ նաև ֆակտ չեք եղավ ու շատերը դրա մասին ներկայացրեցին, որ այն դեղերը, որոնք որ ներկայացվում էին, որ իրենք էսա կգան եւ այդ դեղերը կէժանացնեն, այդ դեղերի մի զգալի մասը արդեն իսկ տրվում է անվճար առողջապահության ապահովագրության կողմից։ Այսօր մեր գործընկերը թիվ հնչեցրեց, որ մինչեւ այս պահը առողջապահության ապահովագրության միջոցով 2 միլիարդ դրամից ավել դեղերի փոխհատուցում է տեղի ունեցել։ Դուք հասկանում եք դա ինչ է։ Դա մի քանի միլիոն դոլարի մասին է խոսում։ Դա նշանակում է, որ ընդամենը մի քանի ամիս առաջ տասնյակ հազարավոր մարդիկ, հատկապես թոշակառուներ, իրենք իրենց թոշակը ստանալով այդ 20,000 դրամը ամսական տանում էին, դեղ էին առնում։ Այսօր մանավանդ 65 պլյուսի համար առողջապահության ապահովագրության շնորհիվ մարդիկ իրենց այդ 20,000 դրամը դեղ չեն առնում, որովհետև պետությունը այդ գումարը տալիս է, իրենք այդ 20,000 դրամը տանում են այն հավելացված 10,000 դրամի հետ միասին իրենց ամբողջական թոշակի հետ ծախսում են իրենց այլ կարիքների համար։ Համեցեք ձեր հարցը։ Եթե ձեր նախանշած հարցումներով դուք սահմանադրական մեծամասնություն եք կազմելու, այս կատաղի պայքարը ընդդիմադիր ուժերի, Գյումրի 2 թույլ չտալու եւ չգիտեմ տարբեր այսպես բաներ մասին, ինչի մասին է, ինչու եք այդքան ջղաձգված, ինչու եք անհանգիստ, եթե ձեր սոցհարցումներով դա այսպես դուք մեծամասնություն եք։ Դե ամեն դեպքում ամեն հիմնական ընդդիմադիր ուժերի վրա հարձակումները ակնհայտ են։ Ոնց ենք Չեք տալու Գյումրի 2 ռուսաստանցի օլիգարխ եւ այլն։ Այդ դա ինչու Դա ջղաձգում է։ Ամեն դեպքում, եթե դուք ունեք Չէ, ինչ է նշանակում ջղաձգում։ Անհանգիստ եք, լավ։ Անհանգստությունը դա ջղաձգում չի։ Օրինակ դուք օրվա ընթացքում կարող է մի քանի անգամ անհանգիստ լինեք։ Դուք օրվա ընթացքում մի քանի անգամ չեք ջղաձգվում։ Անհանգստություն ունեք։ Ինչի շուրջ։ Նայեք, դուք ասում եք հարցումներ ունեք, դուք մեծամասնություն եք կազմել։ Հիմա, եթե դուք այդքան վստահ եք, որ սոցհարցումներով դուք 26-ին հաղթելու եք, ինչու դուք ձեր քարոզով չեք զբաղվում։ Զբաղվում ենք մեր քարոզով, ասում եք խի գնում քարոզան։ Միաժամանակ անընդհատ երեկ Ալեն Սիմոնյան ասում էր Գյումրի 2 են ուզում անել, ցույց չենք, թույլ չենք Դա Ռոբերտ Քոչարյանն է ասել Ալեն Սիմոնյանից առաջ, չեք հիշում։ Ռոբերտ Քոչարյանը ասել է այո, չի բացառ։ Ասել է Ռոբերտ Քոչարյանը ընդդիմադիր ուժերի դիրքավորումների Դա նոր ասում եք Ալեն Սիմոնյանն է ասում։ Չէ, Ալեն Սիմոնյանն ասում է թույլ չենք տալու։ Դե Ռոբերտ Քոչարյանը ասում է Գյումրի երկու սցենար կարող են լինել։ Գյումրի երկու սցենարը ինչ էր։ Գյումրի երկու սցենարի ուժերի համախմբումը եւ թողեք իրենք ընդդիմադիր ուժերը իրենք իրենց որոշեն։ Դաշտի առողջացում։ Շատ լավ։ Հա, հիմա ինչու եթե Դաշտի առողջացում էր Գյումրիում, երբ որ Վարդանիկը ընտրվեց, հետո Դոլա Վարասկարյան միացրեց Գյումրու կենտրոնում, հետո մի քանի ամիս հետո կաշառքի համար ձերբակալվեց։ Ինչպիսի առողջացում, Նարեկ ջան, դաշտի։ Ընդդիմությունը, որ կարողանում է միավորվել, Լավ, բայց մեկը, ես ձեր հարցին չեմ հասցրել։ Եթե ուղիղ պատասխանեք, եթե ձեր սոց հարցումներով, ես չգիտեմ ինչ սոց հարցումներ են, դուք Դե Նարեկը մեկը նոր հիմա ասեց, բայց դա մերը չի։ Ինձ թվում է դուք ամերիկյան ինստիտուտի այդ հարցումները վկայակոչում, որը ըստ լրատվամիջոցների սրբագրվել է, որտեղ հունվարին ավելի վատ պատկեր է եղել եւ չեն հրապարակվել։ Հիմա երեկվանից իշխանական մեդիա ռեսուրսները դա են տարածում, որ մի քանի անգամ մեծ վարկանիշ ունի։ Բայց եթե անգամ այդպես է, դուք ինչու եք անհանգիստ, այսպես ասած, ընդդիմադիր ուժերի միավորումներով։ Դուք ձեր սահմանադրական մեծամասնությունը կազմեք, թող ընդդիմադիր ուժերը խորհրդարանում թե ինչ կոալիցիա կկազմեն, ինչպես կաշխատեն։ Ինչու է սա ձեզ անհանգստացնում։ Տեսեք, ընդհանրապես քաղաքականությունը անհանգիստ գործունեություն է, եւ քաղաքական դաշտը իշխանություն, ընդդիմություն, բանավեճը, բանավեճն ինքնին անհանգիստ բան է։ Ասենք ոչ մեկ հանգիստ չի բանավեճում, սենց նիրվանայի մեջ ոչ մեկ չի բանում։ Բանավեճը անհանգստություն է, բայց տեսեք, քաղաքական բանավեճը նշանակում է, որ կողմերը իրար հետ բանավիճում են, երբեմն այդ բանավեճը կարող է ունենալ նաև քաղաքական սուր դրսևորումներ, եթե դա չի անցնում բարեկրթության սահմանները, այդ ամեն ինչը նորմալ է։ Եվ դա մեր անհանգստության մասին չի։ Մենք ընդհանրապես անհանգստանում ենք մեր պետության ճակատագրի համար, եւ մենք թույլ չենք տալու, որ մեր երկիրը նորից հայտնվի մարդակերների իշխանության ձեռքին, նրանց ձեռքին, ովքեր որ տասնամյակներով երկիրը, ներողություն, նրանք ովքեր որ, թույլ տվեք շարունակեմ։ Մենք թույլ չենք տալու, որ մեր երկիրը նորից հայտնվի մարդակերների իշխանության ձեռքին, ովքեր տասնամյակներ շարունակ արյունարբու բորենիների պես թալանել են ժողովրդից, կուտակել են հարյուրավոր միլիոն դոլարների հարստություն, ովքեր որ ունեզրկել են մարդկանց, ովքեր պանդխտացրել են մարդկանց, ովքեր որ դատարկել են Հայաստանի Հանրապետությունը, վերջին Հայաստանի առաջին 3 նախագահների օրոք Հայաստանից 1 միլիոն մարդ անվերադարձ հեռացել է։ Մենք թույլ չենք տալու այդ շրջանակների վերադարձի իշխանության։ Ինչպես չենք թույլ տալու, լսեցի որ հարց հնչեց, թույլ չենք տալու ժողովրդավարական ճանապարհով գնալով եւ հաղթանակ գրանցելով մեր ժողովրդի հետ, որովհետեւ մեր հաղթանակը, որովհետեւ քաղաքացիական պայմանագրի հաղթանակը Հայաստանի Հանրապետության ժողովրդի հաղթանակն է եւ այդ ժողովրդի հաղթանակը գրանցվելու է հունիսի 7-ին։ Հիմա ձեր հարցը։ Մարդ եք երել, ինչ են ազատության այդ։ Դուք ասում եք մարդ ենք երել, արյունարբու են, այդպեսի մարդիկ ազատության մեջ ինչու՞։ Ոմանք ազատության մեջ չեն, բայց մարդակերությունը այս դեպքում շատ ուղիղ կանիբալիզմ դուք պետք է չհասկանաք, կարծում եմ, ալեգորիաները քաղաքականության մեջ թույլատրելի են։ Խոսքը այն դաժան եւ այլանդակ ռեժիմի մասին է, որի արդյունքում, որ օրինակ, ասենք նախագահ կա, որի իշխանության 10 տարիները Հայաստանի շատ-շատ վերլուծաբանների, լրագրողների, գործիչների կողմից նկարագրվել է որպես արյունոտ տասնամյակ։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք հիշում եք, քանի հատ քաղաքական սպանություններ են տեղի ունենում։ Ո՞վ էր ասում։ Դա Արթուր Խաչատրյանն է ասում վագրերի գծով Արթուր Խաչատրյանին։ Պարոն Կոնջորյան, Բայց ձեր հարցը չեն թողում տան, տվեք։ Դուք անընդհատ քննադատում եք Գյումրի 2-ը, պարոն Կոնջորյան, Արմատ Մեդիա։ Արմատ Մեդիան պատկանում է բանին, ռուսաստանցի օլիգարխին։ Մի րոպե։ Երբ որ դուք անընդհատ մի րոպե հարց տա, կներես։ Օրինակ, եթե հիմա Սիվիկը հարց տա, պիտի ասեք Նիկոլ Փաշինյանը։ Կարող եք հանգիստ ասել։ Օրինակ TV5-ը պատկանում է, ներողություն խիեք դուք, բայց դուք խի նեղվեցիք, բայց դուք խի նեղվեցիք։ Դուք էլ ձեր լրատվամիջոցը պատկանում է Ռոբերտ Քոչարյանին։ Խնդիր կա։ Իհարկե, ինքը դուք չեք նեղվում, ինքն է նեղվում։ Դուք ժպտալով արձագանքում եք, տեսեք։ Դուք անընդհատ քննադատում եք Գյումրի 2-ը, բայց չեք ասում ինչը բերեց Գյումրի 2-ին։ Երբ որ հավաքական ընդդիմությունը, նույն դուք ընտրված քաղաքապետին հեգնանքով ասում եք Վարդանիկ, դրա բարեկրթությունը ո՞րն է, ասում եք բարեկրթության մեջ։ Վարդանիկը ինքն է իրան Վարդանիկ ասում։ Դե հիմա ինքը ինչ ասում է։ Այսինքն իր ասածը բան, իր ասածը բան, նշանակություն չունի։ Այսինքն ընտրված քաղաքական գործչին դու Ընտրված քաղաքական գործչի ասածը բանի տեղ չդնեք։ Չէ, բայց ընտրված քաղաքական գործիչն ինքը իր մասին ասում։ Ասել է։ Հրապարակային կա։ Հա, իհարկե, ձեր թերացումն է, չէ՞, եթե դուք ասում եք մարդակեր են, էս են, են, բայց այդ մարդիկ այդ հավաքական ընդդիմությանն են նախընտրել Գյումրիում, օրինակ։ Ձեզանից նախընտրել են եւ հավաքական ընդդիմությունը ձեզ հաղթել է։ Այդտեղ բացասական ինչու է Ասեմ ոնց է, մի րոպե, ընդդիմությունը մեզ չի հաղթել, որովհետեւ մենք, մի րոպե, մենք Գյումրիում ստացել ենք ամենաբարձր ձայները։ Ընդդիմադիր որոշ ուժեր, ներողություն, ընդդիմադիր որոշ ուժեր հանդես գալով այլ ծրագրով, ի սկզբանե չասելով, որ իրենք հետո իրենց ձայնը տալու են Վարդան Ղուկասյանին, հետո վերջում գնացել են եւ այդ իրենց ձայները բոլորը բերել դրել են նույն սեղանի վրա։ Ընդ որում դրանով խաբելով սեփական ընտրողներին, որովհետեւ եթե ընդդիմադիր մյուս ուժերի ընտրողները իմանային, որ իրենք վերջում իրենց ձայնը տալու են Վարդանիկին, օրինակ Մարտուն Գրիգորյանի ընտրողները, եթե իմանային, որ Մարտուն Գրիգորյանը տանելու է ու վերջում իր քվեները դնելու է Վարդան Ղուկասյանի գրպանում, Մարտուն Գրիգորյանի ընտրողները երբեք ձեռները կտրես Մարտուն Գրիգորյանին չէին ընտրի։ Հիմա դուք էլ եք ձեր, դուք էլ եք ձեր ծրագիրը։ Հիմա ներողություն։ Ձեր ծրագիրը բացարձակապես այլ հունով է գնացել։ Արցախի մասին, չգիտեմ, այնտեղ ինչերի մասին, ոչ, ձեր ծրագիրը ամբողջությամբ ամբողջությամբ բնականաբար նման պնդումը անհիմն է։ Մենք մեր ծրագրի վիթխարի մասը իրականացրել ենք, դեռ մի բան էլ ավել ենք իրականացրել, եթե մենք խոսում ենք օրինակ տնտեսական աճի տեմպերից, եթե մենք խոսում ենք, ներողություն էլի, մենք Ղարաբաղի հարցով բազմիցս այդ հարցերին պատասխանել ենք, բայց տեսեք, լինելու են ընտրություններ, լինելու են ընդամենը մի քանի ամիս, ընդամենը մի քանի ամիս հետո լինելու են ընտրություններ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց գնահատականը տալու են եւ մեր գործունեությանը, եւ ընդդիմության գործունեությանը։ Եւ մենք այդ ժամանակ կխոսենք։ Բայց հիմա այնտեղ էլի կվերադառնամ ձեր, եթե ունենաք հարցեր։ Փաշինյանը մեծ հեղինակություն ուներ։ Այս 7-8 ամիսների ընթացքում ինչու չհաջողվեց այսպես այս հակաեկեղեցական արշավում հաղթել։ Արդյոք սա, որտեվ նայել ես սև ցուցիչ, որ ինքը այլևս չունի այն հեղինակությունը, որ իր հետևից այսպես մարդիկ տանի եւ այլն, այս սա ձեզ համար ներքին քննարկումներում այս հարցը ձեզ հուզում է, որ ամեն դեպքում նաև այս 7-8 ամիսների ընթացքում անհավանական այսպես ճնշումների, ածականների ներքաշելով չհաջողեցիք այս պայքարում։ Սա ինչ է խոսում, ձեզ օրինակ սա էլ է ձեզ անհանգստացնում։ Մեզ հաջողվել է թույլ չտալ հակաեկեղեցական արշավի հաղթանակը, որը որ սանձազերծել է Կտրիչ Ներսիսյանը։ Հայաստանում հակաեկեղեցական, հայ առաքելական եկեղեցու դեմ ուղղված հակաեկեղեցական արշավի պարագլուխը Կտրիչ Ներսիսյանն է, ով իր գործունեությամբ, խախտելով բոլոր կանոնակարգերը, սկսել է հակաեկեղեցական արշավ եւ շնորհիվ վարչապետի, շնորհիվ նաև այն բոլոր պրոցեսների, որոնք որ տեղի են ունեցել, շնորհիվ եկեղեցու բարենորոգման օրակարգի, եկեղեցու առողջացման, մենք թույլ չենք տվել, որպիսի, մենք թույլ չենք տվել, որպիսի Կտրիչ Ներսիսյանի հակաեկեղեցական արշավը հաջողության պսակվի եւ թույլ չենք տալու։ Իսկ եկեղեցու առողջացման գործընթացը դա կարծում եմ տևական պրոցես է։ Դա քաղաքական դեդլայններ չունի։ Կներեք, ասենք որևէ մեկը ինչ որ դեդլայն է հայտարարել։ Որևէ ով է հայտարարել դեդլայն։ Փաշինյանը ինչ է ասել։ Օրինակ այդ մեծ հավաքը, որ պետք է Էջմիածնում տեղի ունենար, ասում էր հոկտեմբեր-նոյեմբերին տեղի կունենա։ Եղել է Facebook-յան գրառում որևէ դեդլայն չի հայտարարվել։ Նարեկ, չես լսում ինչ եմ ասում։ Որևէ դեդլայն չի հայտարարվել եկեղեցու վերաբերյալ իրավիճակի հանգուցալուծման մասին կամ Կտրիչ Ներսիսյանի հեռացնելու մասին։ Դրա համար ես ասում եմ հոգևոր դե ես չեմ կարող պետք է լիներ հոկտեմբեր-նոյեմբերին Էջմիածնի կենտրոնական հրապարակում եւ չեղավ։ Ես առնվազն մեկ դեդլայնի խախտման դեպք այս պահին հիշեցի։ Ես ուրիշ հարցի էի պատասխանում։ Ինձ հարց էր տրվում, որ իբր ձախողել ենք հակաեկեղեցական։ Ես նախ ուզում եմ ասել, որ հակաեկեղեցական արշավ Հայաստանում սանձազերծել է միայն Կտրիչ Ներսիսյանը եւ մենք դա կասեցրել ենք, թույլ չենք տվել։ Կոնջորյան Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդը Եզրաս Ներսիսյանն է հայտարարություն արել, որ նախ օպերատորները խնդրում են գնալ առաջ։ Ով դատավճիռ կայացնի կաթողիկոսի դեմ, ասում է, նրան ժողովուրդը կանիծի ամբողջ տոհմին, եւ հետո ասում է, ժամանակն է եկել, որ եկեղեցին միասնաբար ձայն բարձրացնի եւ մերկացնի իշխանությունների հակասահմանադրական գործողությունները, այն է իր բառերով ասած հարձակում է եկեղեցու վրա։ Չեք վախենում այս անեծքների տարափից, որովհետեւ վերջին շրջանում շատ է խոսվում անիծելու մասին, տոհմը եւ եկեղեցականներն են դրա մասին խոսում։ Դե, եթե գիտեք, մենք միջնադարյան աշխարհում ապրեինք, գուցե այդ մարդիկ ինկվիզիցիայի խարույկների վրա, այսինքն այրեին բոլոր այլախոհներին կամ, չգիտեմ, բանադրանքի ենթարկեին, բանի, այրվող բանի կաթսաների մեջ մարդկանց վառեին, բարեբախտաբար մենք 21-րդ դարում ենք ապրում։ Եզրասը դա այն նույն անձնավորությունն է, որը ըստ հրապարակված թղթերի բանը չէ, KGB-ի գործակալ է եւ նաեւ համատեղության կարգով Կտրիչ Ներսիսյանի եղբայրն է։ Հիմա իրենք փաստորեն անցել են նաեւ անեծքի բանին, ռեժիմին, չնայած ես չեմ կարծում, որ անեծքի բանից, ռեժիմից նրանք ընդհանրապես հրաժարվել էին, բայց Եզրաս Ներսիսյանի գործունեությունը ամենավառ ապացույցն է, եւ ամեն անգամ, երբ որ նա խոսում է, նա հերթական անգամ հիշեցնում է մեզ բոլորիս, թե հայ առաքելական եկեղեցին ինչպիսի այլանդակ հարձակման ներքո է եղել տասնամյակներ շարունակ, որ KGB-ի կողմից հավաքագրված անձը, որի եղբայրը նաև կաթողիկոս է եղել, ուրեմն հայ առաքելական եկեղեցին դրել են ահա այսպիսի իրավիճակի մեջ։ Եվ նրանք ինքնամերկացվում են շատ արագ տեմպերով, իսկ իշխանությունը թափանցիկ է, կառավարությունը եւ կառավարող մեծամասնությունը հաշվետվողական ու թափանցիկ գործում է Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, իրենք պիտի անհանգիստ լինեն մերկանալուց։ Եվ երբ որ այդ իրենց բանը, սքեմը ու վեղարը քաշում ես, դրա տակ թաքնված այլանդակություններից իրենք պետք է բան անեն, անհանգստանան։ Տիրադավերը 10 եպիսկոպոսներ, դե մեկը հեռացել է արդեն, խիստ ընկճախտի մեջ են հայտնվել այս պաուզայից ընդդիմության։ Տիրադավը նախ եւ առաջ Կտրիչ Ներսիսյանն է, որը ես չգիտեմ ընկճախտի մեջ է, մելանխոլիայի մեջ է, թե ինչի մեջ է, բայց ես վստահ եմ, որ առաջին եւ գլխավոր տիրադավը Կտրիչ Ներսիսյանն է, ով խախտել է եկեղեցու Քրիստոսի առջև տրված ուխտը եւ դրանով դարձել է տիրադավ։ Այսինքն ինքը տիրոջ առջև ուխտը խախտել եւ դարձել է տիրադավ։ Անգամ եթե դուք ճիշտ պնդումներ եք անում, ամեն դեպքում չեք ուզում խոստովանել, որ ժողովուրդը չգնաց ձեր այդ օրակարգի հետևից, նրան համարելով վտանգավոր, կեղծ եւ այլն։ Այս գոնե այս ժողովուրդը, եթե դուք օրինակ մասնակցեք, եթե դուք մասնակցեք կամ տեսել եք երևի պատարագների հաճախելիությունը, ես ձեզ վստահեցնում եմ, որ վերջին ամիսներին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը շատ ավելի մեծ հավատով եւ ոգևորությամբ է այցելում պատարագներին, քան թե մինչեւ այդ, որովհետեւ Կտրիչ Ներսիսյանի տիրադավ գործունեության արդյունքում տասնամյակներ շարունակ մարդիկ դուրս էին մղվել եկեղեցուց, որովհետև Կտրիչ Ներսիսյանի եւ մի րոպե, Կտրիչ Ներսիսյանի, Սերժ Սարգսյանի եւ բանի Ռոբերտ Քոչարյանի եռյակ դաշինքի արդյունքում եկեղեցին դարձել էր Ռոբերտ Քոչարյանի ենթաշտաբը։ Հիշում եք Աբովյան փողոցում Սուրբ Աննա եկեղեցին Բագրատ Գալստանյանի քաղաքական ճառերի թատերաբեմ էր դարձել։ Հիշում եք։ Փաշինյանի քաղաքական ճառերի թատերաբեմ էր վերջերս դարձավ, պարոն։ Չէր դարձել դա թատերաբեմ։ Չեք լսել այդ։ Չի դարձել։ Չի դարձել։ Ես ձեզ հիշեցնում եմ այն դեպքերը, երբ որ մարդիկ նույնիսկ այդ ժամանակ, երբ որ Բագրատ Գալստանյանը բան էր, ուրեմն դիրքավորվել էր Սուրբ Աննա եկեղեցում ու մարդիկ մտնում են եկեղեցի, հիշեք, դեպքեր են եղել, երբ որ մարդկանց անհանդուրժողաբար դուրս են հրավիրել, հարձակվել են մարդկանց վրա։ Բա դա քրիստոնեական բան էր, գործունեություն էր։ Այո, ես մասնակցում եմ պատարագներին, չեն վռնդում։ Բերանը փակ վռնդում են։ Մի խոսացեք եկեղեցում, չի կարելի, թեքվում հայհոյում էին։ Ովքեր են ասել։ Ինձ կասեք անուն ազգանունը, ես այդ մարդկանց հետ կխոսեմ։ Ուրիշ այլ հարցեր կան, այլ հարցեր կան, այլ հարցեր կան, համեցեք, այլ հարցեր։ ՊՊՑ ծառայողը փակեց հավատացյալի բերանը եւ Ուրեմն հնարավոր է, որ տվյալ անձը խախտել է որոշակի անվտանգության կանոն, դրա համար դա տեղի է ունեցել։ Եթե խոսքը գնում է, տեսեք, եթե ՊՊՑ ներկայացուցիչը անում է որևէ գործողություն, եթե ՊՊՑ ներկայացուցիչը անում է որևէ գործողություն, ապա դա նշանակում է, որ որևէ կարգ խախտվել է եւ դրա համար դա տեղի է ունեցել։ Համեցեք։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը ասաց, որ ձեր բնակարանի հետ կապված ուսումնասիրություններ խնդրություն կա հակակոռուպցիոնում, դուք ինչ որ տեղեկություններ եք, ինչ փուլում է հասել, ինչ Ես տեղյակ չեմ, ես գիտեմ, որ մամուլի մի քանի միջոցներ կեղծ եւ ակնհայտ, ուրեմն զրպարտիչ տեղեկություններ փորձեցին հայտնել այդ մասով եւ բնականաբար ուրախ եմ, որ գործընթաց կա, հետո այդ գործընթացը բնականաբար կհանգի այն եզրակացության, որ ամեն ինչ գտնվել է օրինականության սահմաններում եւ դրանով հերթական անգամ fake news-ը կջախջախվի, որովհետեւ ես դրա մասին նաեւ մանրամասն գրառում եմ արել, երբ որ հրապարակվեց այսպես կոչված բանը, հետազոտությունը, հետաքննությունը եւ ես դրա մասին ուրեմն հրապարակումներ արել եմ եւ վստահ եմ, որ եթե կա քննություն, ես տեղյակ չէի քննությունից, եթե կա քննություն, ես միայն ուրախ եմ։ Թող հրապարակեն արդյունքները եւ դրանից հետո շատ ավելի ջերմեռանդությամբ առաջարկում եմ, որ fake news-ը շարունակի սեփական հիմարությունների բանը։ Հակակոռուպցիոնը ձեզ չի կանչել, որևիցե հարց չի տվել։ Ինձ որևէ բան չեն, որևէ ես որևէ տեղ չգիտեմ, կարծում եմ, որ իրենք ուսումնասիրում են ընդհանուր այդ կառուցապատողի գործունեությունը եւ այլն։ Ամեն ինչ եղել է հրապարակային, ժողովուրդ ջան։ Եւ ես նաեւ հրապարակել եմ, փաստաթուղթ եմ հրապարակել կադաստրի կոմիտեից հարցումով, որտեղ որ ակնհայտ երևում է, որ այդտեղ գնված բոլոր այնտեղ բնականների մի մասը ընդհանրապես վաճառվել է իմ գնած գնից ավելի էժան, մեծ մասը վաճառվել է նույն գնով, որը որ ես գնել եմ, ընդ որում ես գնել եմ 20 տարի ժամկետով հիպոթեկով 2024 թվականին։ Երբ որ ես տեսնում եմ, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր, ովքեր որ, ասենք, մեղադրվում են միլիոնավոր դոլարների թալանի համար, հիմա մեղադրում են կառավարող խմբակցության անդամներին, ղեկավարին կամ իշխանության ներկայացուցիչներին 20 տարով հիպոթեկային վարկով բնակարան ձեռք բերելու մասին։ Ժողովուրդ ջան, դրանից ավելի վառ ապացույց մեր հանրության համար ուղղակի չկա, որ, ասենք, էժան չեմ գնել, ես ասում եմ, Նարեկ ջան, հրապարակել եմ ես իմ Facebook-յան էջում, խնդրում եմ, նայեք այդ հրապարակումը, կադաստրի կոմիտեից ստացված պաշտոնական տվյալները առկա են։ Ուրեմն այդ պահի դրությամբ, երբ որ հարցումը արվել է եւ հրապարակել եմ ես այդ թուղթը, այդ պահի դրությամբ նույն բնակարանից գնվել է 8 բնակարան է գնված եղել։ 8-ից ներողություն, հիմա ձեզ ձեռ չի տալի, որ ես արդեն ճշմարտություն եմ ասում, չեք ուզում ասեմ։ Երկու բնակարան ձեռք է բերվել իմից ավելի ցածր գնով, 4-5 բնակարան ձեռք է բերվել իմ գնով, մոտավորապես կարող է մի քանի հարյուր հազար դրամի տարբերությամբ, եւ ընդամենը մեկ բնակարան ձեռք է բերվել 60 միլիոնով, իսկ այդ հրապարակումն ասում էր, որ այդտեղ այդ բնակարանների այդ քառակուսի մետրով արժեքը 76 միլիոն է։ Եթե 7, ներողություն, ներողություն։ Չէ, իմ գործընկերները չեն, այնտեղ չկան։ Ես ինչքան գիտեմ, պաշտոնյա մարդ չկա։ Այսինքն, ժողովուրդ, պատկերացնում եք, չէ՞, այսինքն 8 բնակարան է գնվում, որից մի մասը իմից ավելի էժան է գնվում, բայց իրեն հետաքննող համարող լրատվամիջոցը ասում ա, մի րոպե, ասում ա, որ ես գնել եմ տուն, որը պետք ա լիներ 76 միլիոնով, այնինչ ես գնել եմ 54 միլիոնով հիպոթեկով։ Հետո բացում ենք, տեսնում ենք, որ մարդիկ կան այդ նույն բնակարանից, այդ նույն բանով, քառակուսի մետրով գնել են 50 միլիոնով, գնել են 55 միլիոնով, իսկ ամենաբարձր գինը, որը վճարվել է երբևէ այդտեղ բնակարանի համար, եղել է 60 միլիոնը։ Հիմա ես առաջարկում եմ ձեզ, եթե կարող եք, հրապարակային օֆերտա եմ անում։ Եթե որևէ մեկը, որը պնդում է, որ ես այդ բնակարանի ինքնարժեքը, շուկայական արժեքը 76 միլիոն է եւ ես հիպոթեկով վերցրել եմ 54 միլիոնով, ես առաջարկում եմ վաճառեք 76 միլիոնով եւ այն տարբերությունը ես նվիրում եմ ձեզ, եթե կարող եք վաճառել։ Պետք է, որ ձեզնից բացատրություն էր պահանջել։ Նույն այդ կադաստրի տեղեկանքը ինչ որ ժամանակ Այդ ժամանակ ես կադաստրի տեղեկանքը ինքս չեմ վերցրած եղել, որովհետև դրա կարիքը չեմ ունեցել։ Մի րոպե, իսկ հետքին, չէ, մի րոպե, հետքը ինքը որպես հետաքննող լրատվամիջոց, ինքը կարող էր հանգիստ դիմել կադաստրի կոմիտե, որովհետև եթե հետաքննության նպատակը, տեսեք, եթե ոչ, լրատվամիջոցը կարող է դիմել եւ ստանալ համապատասխան փաստաթղթեր։ Եթե, տեսեք, եթե լրատվամիջոցի նպատակը ոչ թե զրպարտությունն է, այլ օբյեկտիվ քննություն իրականացնելը, ինքը մի քանի աղբյուրից փորձում է ճշտել։ Կամ ասենք, ժողովուրդ, եթե դուք գնում եք տուն առնելու, դուք զանգում եք, ասում եք՝ բարև ձեզ, ինչ արժե քառակուսի մետրը, ասում են՝ ենթադրենք 700 000 դրամ, ասում եք՝ շատ լավ, դե գնացինք նոտար, տենց չի, չէ՞։ Մարդիկ, ասենք, գնում են, հանդիպում են, ճշտում են գինը, հետո սակարկում են։ Ես էլի եմ ասում, այդ տարածքում, երբ որ ասում են 76 միլիոն է այդ տան գինը, այդ տներից, որը վաճառվել էր 8 հատ, Ամենաբարձր գինը եղել է 60 միլիոնը, ամենացածր միլիոնը եղել է 50 միլիոնը։ Ես 54 միլիոնով 20 տարով հիպոթեք եմ վերցրել։ Ինձնից բացի երկու հոգի 50 միլիոնով ա վերցրել, կարծեմ 4-5 հոգի էլ 55 միլիոնով ա վերցրել։ Այսինքն այս ամբողջ պրոցեսը ուղղակի ոտքից գլուխ կեղծիք է, եւ ես շատ ուրախ եմ, որ համապատասխան մարմինները ուսումնասիրում են։ Այդ ուսումնասիրության արդյունքը լինելու է այն, որ վերջում պարզվելու է, որ ուղղակի հերթական fake news-ի հետ գործ ունենք։